Lele Tepe operasyon etpisi haskatsun antara pes çiğel. Այդ հետո է մտել պրոպագանդիստական նկատառումով, թե իբր ես ասել եմ, այս էր Սարգսյան 2016 թվին Լելեթեփեն կորցրել է, ինձ համար ունի քաղաքական նշանակություն, գնացեք Լելեթեփեն վերցրեք, որ քաղաքական այդ հարցը բանը առաջանա, չգիտեմ, դիվիդենդ առի, դա կատարյալ անհետացություն է, կատարյալ։ Այդպիսի բան չի եղել, այդպիսի խոսակցություն չի եղել։ Եվ չեր էլ կարող լինել։ Մնացածի մասին հարցազրույցներ են տրվել ժամերով։ Այսինքն այսօր դուք այդ հարցը որ բարձրացնում եք, ես բոլոր մեր այն հայանակիցներին ու այս հարցի մնացած բոլոր մանրամասները հետաքրքրում է, կարող են հենց հիմա մտնել ինտերնետ, փնտրել եւ գտնել, ասում եմ, ժամերով հարցազրույցներ քննարկումներ են եղել։ Այդ նույնիսկ ով է փախե, ով է դիտավորյալ կասկածներ կան որ տարել բանկերը հատուկ գցել բանի ակոսի մեջ, որ գործողությունը հնարավոր չլինի շարունակել։ Այդ ամեն ինչի մասին ասված է։ Եվ ես կարծում եմ, որ ձեր խմբակցությունում էլ կամ մարդիկ, ովքեր դրա մասին տեղեկություններ ունեն, եւ այնքան է քննարկվել, էլի դուք նույն գիծը շարունակում եք, ասենք նոր թարմությամբ, նոր հայացքով բարձրացնում եք հարցեր, որոնք 100 անգամ քննարկվել են։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, դուք ինչպես միշտ հմտորեն հարցը շրջանցում եք եւ վերում եք այնտեղ համատեքստին, որը ձեզ համար ցանկալի է։ Ես ձեզ չխնդրեցի բացատրել Լելեթեփեն ասել, թե ինչ են ասել, ով է ասել, ինչպես դուք ձեզ մեղավոր ճանաչում եք եւ դուք հայտարարեցիք, որ այո, մեղավոր ճանաչում եք։ Համբերեք, հա։ Լրություն դուք մի հանդիմանեք, շարունակեք։ Այո, դուք ձեզ մեղավոր ճանաչում եք, դա ասինքն, և նորից ամրապնդեցիք այն կոնտեքստը, որ ես մեղավոր չեմ, ինձ սխալ են զեկուցել, լավ, ձեզ սխալ էին զեկուցել, դուք մեղավոր էիք, այդքանից հետո հոկտեմբերի 7-ին առաջարկված պատերազմը դադարեցնելու առաջարկը ինչու հերքվեց, ինչու մերժվեց, ով է պատասխան տալու դրանից հետո եկած զոհերի համար, հազարավոր զոհերի համար, և ինչ պատասխան եք տալու այն ծնողներին, որոնց նա աչքերին նայելով պիտի ասե, գիտեք, ես քաղաքը այդ մեծ կամքը չունեցա, դա պատերազմը դադարեցնելու թեկուս ինձ դավաճան անվանելու գնով, միևնույն է այսքանից հետո, միևնույն է ձեզ և դավաճան են անվանում, և կապիտուլյանտ են անվանում։ Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլյանտ են համարում, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ, և ընտրությունների արդյունքները դրա մասին են վկայում, և ձեր դավաճան և կապիտուլյանտ լինելու մասին, կարծում եմ, առաջկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք։ Ես այո, ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարի չազատելու համար 2018 թվականից հետո, այո, շատ մեղավոր եմ ճանաչում։ Այդ ձեր խմբակցության անդամ կա, որ ամբողջ օրը հոկտեմբերի 7-ի մասին է խոսում, անհետ-հետ բաներ, հոկտեմբերի 7-ի առաջարկը ընդունվել է, պայմանավորվածությունը ձեռք բերվել է, որի արդյունքով Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնել է, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ, ստորագրվել է փաստաթուղթ, հրապարակվել է, որը մեր հանրության կողմից լայնորեն ողջունվել է, ընդունվել է, բայց Ադրբեջանը չի կատարել դա։ Այսինքն այս ամեն ինչ ես չեմ հասկանում, դուք իրոք չգիտեք, հա իհարկե այդքան էլ ճիշտ, կարող եք դուք էլ փրշտալի միջայլոց, որպես հաստատու։ Այսինքն դու այս ամեն ինչից տեղյակ չի, ձեզ թվում է, որ ասենք ձեզ համար իրականություն եք ստեղծել, դուք ասցիք Լելեթեփե, Լելեթեփե է տենց հասկացություն, դա ձեր մտացածին քարոշչական կներեք արտահայտությանս հնարքներն են, որոնց սնանկությունը ընտրությունների արդյունքներով երևաց, հիմա անընդհատ կրկնեք այդ նույն բաները։ Շնորհակալ եմ, մի խոսեք ազգային ժողովի Տեսեք, եթե լավ, եկեք այս թեման, որպեսզի մեկն միշտ փակվի, 5 միլիարդը, ես մի բան ասեմ, եթե ես ունենայի հստակ տվյալներ, որ Նիկոլ Փաշինյանը ստացել է թշնամուց 5 միլիարդ դոլար կամ այդ 5 միլիարդը եղել է այն թեման, որի արդյունքում
որը որոշիչ դեր է խաղացել Արցախյան երրորդ պատերազմի արդյունքների եւ հետավանքների համար, հավատացեք, ես ամբողջությամբ այդ տեղեկատվությունը կհրապարակեմ։ Ես ասել եմ այն, ինչ որ ասել եմ։ Դուշանբեում Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահի հանդիպումից հետո հայտարարվեց, որ երկու երկրների ղեկավարների միջև հաստատվել է օպերատիվ կապ, եւ այդ օպերատիվ կապը իրականացնելու են հատուկ ծառայությունների ղեկավարները։ Այդ օպերատիվ կապը երբեք գաղտնիք չի եղել, այդ օպերատիվ կապի մասին եղել են հրապարակումներ, եւ այո, ես հանդիպել եմ Ադրբեջանի իմ պաշտոնակցի հետ, ունեցել եմ նաեւ հեռախոսային կապ, հեռախոսային կապը եղել է գրեթե մշտական, եւ հեռախոսային կապի գոյության պատճառով կամ հետևանքով մենք շատ դեպքերում ունեցել ենք փրկված կյանքեր, ունեցել ենք լարվածության նվազում, ունեցել ենք շատ-շատ դրական արդյունքներ։ Ինչ որ մի փուլում ես դրա մասին բազմիցս ասել եմ, բայց ցավոք սրտի այդ հարցը չեք սարքում դուք լրագրողները տորակարգային, որ ինձնից բացի Նիկոլ Փաշինյանը ունեցել է ևս մեկ անձ, ով, բայց դուք չեք ասում, որ ովեր է կապը, Արսեն Խառատյան, թե Վովա Կարապետյանի սիրտը։ Ոչ, Արսեն Խառատյանը չէ, Արսեն Խառատյանը չէ, դա մի պաշտոնյա է, ով, եթե չեմ սխալվում, մինչ օրս պաշտոնավորում է։ Ինչ է անում, Սուրենը Պապիկյանը։ Ոչ, Սուրենը ես ով մինչ օրս պաշտոնավորում եմ, դիմեք կառավարությանը։ Ինչ է նա արել ինք, նա մի ռոպելի, նա ինչ է արել, դուք ասում եք, որ ձեզնից բացի, տեսեք, ես եղել եմ մեկ այլ ֆունկցիոներ, որը կոնտակտ է պահել Ալիևի հետ, ես շփվել եմ իմ Ադրբեջանի պաշտոնակցի հետ և խոսել եմ բացառապես անվտանգային թեմաների շուրջ, ինչ որ մի փուլում, երբ օրը չեմ հիշում, ժամկետներ, ոչ 19 թվականի սկզբին կամ առաջի հատվոր, ինձ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ այլ հարցերով Ադրբեջանի հետ կապ կպահի նաև այս ինչ անձը, ասել եմ շատ լավ, եւ շարունակել եմ, որտեւ դա այդ տեղեկատվությունը ինձ հասու է դարձել բացառապես իմ պաշտոնական, ինչ կապ ունի պետության շահի, գուցե մենք հետապնդենք այլևս այդ մարդուն, գուցե նրա շուրթերից փոկենք այն ինչ որ մեզ պետք է, գուցե իրավիճակը փոխվի։